Dievas tavs jaunas teāčes sūkums, tad piecoja formijā. Un dūņiet par Božu mūsu ir uzmīsē to, āļiņi, ievar jaunas atdienīt.
Այսուր, խնդրեմիք են մայրս մեր սուրբ եկեղեցի, Սիսարգիս Սարգավագս, զորընծայեքես, ձերնանդրես է մեզի կանան։ Եվ գիտեք զիարժանավոր է, թե որպես կան զիարդ ունի քաղաքավարություն, Եվ թե որքան ունի իմաստություն եւ սերբություն, այն չափ, որքան մարդկային դեկարություն աս մեր դա մեզ ճանաչել, գիտեմ եւ վկայեմ սմա, արժանավոր դոլարի բառնալ զգուտ աստիճանաց, ունելով սերբություն եւ իմաստություն, շնորհ են Աստուծո հոր եւ որդվո եւ օգնույն սրբով, Կոչեմ Սարգիս Սարգավագս մի կահանայություն, Վասկորալաչ է սուրբ զբարերարն Աստված, որպեսի պայծարաբեր սպայլեցուսե սա բարգևող սրբությանյո, իչեր ընդյարը մերո և վրջին Հիսուսի Քրիստոսի, որում վայել է պար իշխանություն և բադիր, այժմ և միշ և ավիդյանս հավիդենից, Ամեն։ Եվ եվ ասխահավությանաս դերաղաչ է սուկ, ընգաղեցո եվ ողորնյա, ողորնյա, դեր։ Որդություն եվ պարգոր եվ որդվո եվ ողկույն սրպո, այժմ եվ միշտ եվ ավիդյանս հավիդենից, ամեն։ Մարդասեր Աստուծո գավաչենք Սարգիս Սարգավագի համար, որ պատրաստ է կահանայության գոչվելու, որպեսզի այս գոչումով արժանի լավ այս ծերնատրության զորության և շնորհներուն, և կահանայության շնորհքը ստանա ամենագալ Աստուծո մեր, թող դերը փրկե և ողորմի։ Դեր ողորմյա, Դեր ողորմյա, դեր ողորմյա, դեր Աստված ամենագալ, արարիչը բոլորին, թուն փրկիչը ապրեցուցիչ և նորոգող մարդկության, որ քո ամփոփ բարեարությամբ շնորհքներ, տեսանելի և անտեսանելի բարգևներ կփաշխես ու սուրբ եկեղեցի, այժմ գաղացենք քեզի, ով բարերար և մարդասեր, Քո այս տարայիկ շնորհքը դուր կահանայության աստիճան առնելու ամենագար Աստուծո մեր, այս խոցումով ու ծերնատրությամբ, որպեսի արժանի լասուր փոքին ընդունելու և արժանավոր կերպով ստանալու վերագացության բարգևները, մեր տիրոջ և մարդասեր կրճին, Հիսուս Քրիստոսի շնորհիվ, որ բոլորս իր սուրբ կոչումին հրավիրեց, Որպեսի յուրաքանչյուր իր աստիճանով ծառայի Աստուծո, և շնորհակալություն հայտնելով փառավոր է Հայրը, որդին և Սուրբ Հոգին, այժմ և միշտ և ավիդյանս ավիդենից ամեն, խաղաղություն բոլորին, և ընդօգվույթ քու, Աստուծո երկիր բարքեցու, առաջի քո դեր, բարձրյալ և ահավոր Աստված, անքննելի և սքանչելակորդ, Աստված ողորմած և մարդասեր, կու բարեկեցության բդլայե մեզի, և արատ ողորմությանը համացայն գադարե մեր խնդրանքը, դուն ես Աստվածը, որ սկիզբենի սկանչելի գործերը ցույց տվի մարդկության անտև զանազան շնորհներով, գաղացենք քեզի հայր երկնավոր, արաքե ու Սուրբ Հոգի և օրհնե այս մռնձալ, որ սուր սեղանի դարչև գանքնած է, որպեսի կահանայության աստիճանը առնե, և ժողովուրդի դեսրուց և առակյալներուն ատորագիցը լա։ Կողիր են ամուրը կրգի գյանքի կրգի մեջ, և ազատի տշնամի ձարայության են, իսկ մենք բոլորս լանք երկնավոր հորդ որդիները, և Քրիստոսի ժառանգակիցները, և արժանի լանք երկնքի արքայությանը, Եվ շնորհակալության փառավորենք քեզ, Հայրը, Որդին և Սուրբ Հոգին, այժմ և միշտ և ավիդյանս ավիդենից, ամեն։ Աստված եղ եղ նավոր շնորհ
Astvățain, Ierglavor și Lorcă, Vormiști Arachelagan, Sur Zaraiutian, Garicneră, Găpavarare, Ighegețvogian, Chimeci, Sargavacutene, Cahanaiutian, Găgoce, Sarkis, Sargavacă, Sur Ighegețiin, Zaraielu Hamar, Iranții, Evampov, Giovurtin, Văgaiutian, Avațain. Ես ին ձեր կսկտնեմ անոր վրա, և դու սիրելի պարեբաշտ հավադացյալներ, բոլորը դաղոտեցեք, որբեսի արժանի լա կահանայական աստիճանը անարատ պահելու աստուծո սուր սեղանին արջեր։ Եվ այժմ լսեն դեր մեր աղաչանքները, Եվ այժմ ծերնատրված կո այս զարատ, որ ընդունեցիր և ընդրեցիր, որպեսի երեց թարնա, անսասան բահե կահանայության մեջ, որ ունգան չվեցա։ Զգասիր մշնորե իրեն, որպեսի զգուշության բահե պոլոր բադիրանները, սիրեք ես իրան պողջ զորությամբ և սրդով, և իրան պողջ մտքով, որպեսի ճշմար դորեն արդար ճանքու մեջ ապրի, մաքուր սրդով և անգեղ ցավատքով, բարի գործերով արադացած, ու պարեսեր գամքի թամացայն, հաստադուն և անարատ մնավ ու ներգայությանը, ընդանրական ինգեղեցվո մեջ, իր կահանայակ որձման ընթացքին, հաստատված առակյալներու և մարկարեներու հավատքի հիման վրա։ Ու այս լավ մշակմը, որ ամչնալի ոև է պանչ ունենա, և ուղի գերբով ուսուցան է հավատքի ճշմարդությունները, բոլոր լսողներու մեջ սերմանելու համար, առաքելական եկեղեցվով գենտանարար և ուղապար հավատքը։ Առաքելական շնոր դուր իրեն դել, որպեսի մարդոց մեջ են հանե և վերացնե բոլոր չար աղդերը և չար ոգիները, ձերկ տնելով և անոնց վրա ու ամենազոր անունդ կանչելով, օգնելու համար հիվանդներում և բժշկելու զանով, և արժանի թողը լա երգինք են սուրպոքիտ կանչելու, ոգևորաբես կենտանացնելու համար մգրդության սուրպ հավազանի միջոցով, վերստին ձնածներ ու լուսավորվածները, որովանով հասնին քեզի որդեքիր տարնալու մեջ շնորհքին, արժանի լան երգինքի արքայությանը և թարնան դաջար սուրպ հոգին, և թող հավատքով գադարեն մեր դիրոց և պրչին Հիսուս Քրիստոսի մարմին և արմյան ահավոր և երնային խորուրդը, որպեսի արժանավորապես հաղորդվող մերը թողությունը ստանան իրենց մեղքերում, նաև կահանայական լման գարկը իրան փողջության մեջ առաքինապար գադարելով, թող հարավորիչը լասուրբ երրորդությանը, և հավիտենական կյանքի մեջ իրեն վարձատվությունը ստանա երանելի առաքյալներուց հետ, գրգնագի բադվի արժանի լալով, շնորհքով ու մարդասիրությամբ, մեր տիրոջ և պրչին Հիսուսի Քրիստոսի, որ մեզ արքայության և պարքին հրավիրեց ու գոչեց, անոհետ քեզի ամենագալ հորը և գենտանարար ու ազատիցու փոքիդ կվայելեն պարքը, իշխանությունն ու բադվիվը, այժմ և միշտ և ավիդյանս ավիդենից ամեն, Ար մեր դիրոջ և պրչին Հիսուսի Քրիստոսի լուծը, որովհետև անոր լուծը քաղցր է և անոր հերը թեթև։ Ամենագալ դեր և Աստված բոլոր գոյությանս, որ անարվեստ աթորի վրա գնստիս և անդեսանելի իվան մահարեշտակներում գոմեկ ու պարապանդիս, որոնք իրարուց այն ակցելով անթատվում գերվով սուր, սուր, սուր կերկեն իշխանական պարկը տրվադելով, կաղացենք կեզի պոլորս կուծարաները, լսեմ էր խնդրանքը, և առատ որմությունը չտորհե, և այնպես էր է, որ կու այս սարատ ուղի վարքով և անարադարակինությամբ բահե կահանայական աստիճանը և կողություն մատուսանե կեզի, առադորել անոր վրա թափե սուրբոքի յոթնաբադիկ շնորհքները,
ճշմարտության եւ իմաստության, հանճարի եւ մեծախորության, զորության եւ քիրության, Աստված բաշխության եւ Աստված վախության բարգևները դեր։ Թող իր մեհրու մնա ճշնամին եւ անոր բոլոր խորամանկությունները, որպեսի արդարության փաբրի եւ իր անձիօրինագով ուսուսանողը լաճշմարտությամբ հովելու կուգոմե իրեն վստահված ժողովուրդը, եւ անցամ կատարելով եւ ուսուսանելով մեծ գոչվի Քրիստոսի արքայության մեջ, եւ արժանավորապես փառավորե քեզ Դեր, իսկ մենք բոլորս զայն հոգևոր եւ սուրբ ողջույնով ընդունինք եւ գողությամբ ու օրհնապանությամբ ամենադեն, ամենազոր կամքդ կատարելու պատրաստը լանք, ամենասուրբ երորդությունդ փառավորենք այժմ եւ միշտ եւ ամիդյանս հավիդենից, ամեն։ Արդարության այս սրահը ալ մեր դիրոց Իսուս Քրիստոսի ձերքեն։ Քրիստոս Աստված հույս բրկության եւ բարի ամրության հավիդյան անսասան բահեք ու այս ծարատ, որ Աստված հարավեր այս կոչումով կահանայության գարքին դիմեց, որպեսզի քու կամքովդ իրենց կատարումին հասնի, ուրախության բարբուջան եւ փառքի զգեստ հակսուրանոր, կատարյալ ժուժգալությամբ ամրապնդե զինք, զինք դարձուր բարի գործերու համար ճգնող եւ գործունյա, հողլա բարգեշտ, աղոթասեր, անփից, հոհեմ, հեզ, խոնար, մակուր սրդով, որպեսի անարատ պահե կահանայությունը, միաժամանակ ամենևին սուրբ կյանքով մաբրի, ամեն բանի մեջ անարատ մնալով գործունյամբդ եւ կամքովդ, այժմ եւ միշտ եւ ամիդյանս հավիդենից, ամեն, խաղաղություն, ամենեցուն եւ անթոքույթ քու Աստուծո երգիր բակեսուն առաջիկո տեր, մարդասերներ գաղացենք քեզ հզոր հոգի ու քաղցր ծող ուղարգե, եւ իր հոգին իրենց ազատ կամքին եւ զգայարաններու մեջ ներկործե բազմաբարքե ողորմության ամենալիչ շնորհներով։ Հերգե ու սպասավորի մարմնեղեն գարձրացյալ սրդին բանական անտաստանը, որպեսի հոգևոր սերմիտ արկասի կընդունելու ի վիճակի լավ, կհրճակենք ու ամեն իմաստ իությանդ բոլոր բարքևները, մեր մեծ ծաղկած եւ աճած, թունես, որ առաքյալները կցեռնատրես, մարգարեները կներշնչես, վարդապետներուն կուսուցանես, համրերը կխոսեցնես, եւ քուլերուն փակ ականջները կփանաս, ինչպես որ ըստավ քեզի բնութենագից եւ հոր էակից եղող Անտրանիկ որդին, որ քու գործակցությամբդ այս բոլորը կատարելով քեզ Աստված եւ հոր իսկության հավասարագից հայտարարեց, շնորհել ենք այս ծառայի, որ այժմ կգողմետ կանչվեցավ եկեղեցու անտեսանելի խորհուրդներուն վերակացության եւ անոր մատակարարության, երկարեք ու ամենամերձ աջ դանոր վրա եւ զորացուր զինք քու շնորհքովը, հարադե իր մտքեն մորացկության մութ մշուշը եւ անոր հետ բժշկե իր մեղքերուն խավարը, որպես իմաստության ուշ դնելով երկնավոր գենցաղեն վեր բարձրանա, ու Աստվածային քիդության անսվեր եւ հրաշալի լույսը վերստին թող ձագի իր մեջ հզոր, որպեսի արժանի լագադարելու եւ ուսուցանելու բարի օրինակ դառնալով Աստվածասեր ուսողներուն, շնորհքով ու մարդասիրությամբ մեր տիրոջ եւ Քրիստոսի Իսուսի Քրիստոսի, որ մեզ իր թագավորության հրավիրեց եւ իր փառքին գոչեց, անոր հետ քեզ ամենագարու հորդ եւ կենդանարար եւ ազատի սուրբ հոգի գվայելեն փառք իշխանությունն ու բաժիվը այժմ եւ միշտ եւ ամիդյանս ամիդենից, ամեն։ Ար բրկության սաղավարդը մեր տիրոջ եւ Քրիստոսի Իսուսի Քրիստոսի ձերքեն։
Sur pokien galomutun statsir grelu merdiroce perci Hisus Christosi luza. Sur pokien ar gabelu e varzagelu shkanutuna. Vor merder sur parakial verun de vavselo. Inch vor gabek yer vibra. Gab vaspidi la yer gankimej. E vinch vor arzagek yer vibra. Arzag vaspidi la yer gankimej. Merder e përgjith Iisus Hristos, përgutja në zges e vurakutja në noragert badunxan nga haksne kezi, vorbesi nor e vhokevor gjank më vajele. Merder e sausja në stela Gjesu, kësa keksoj e vokja. Por këmqun e parkor i vëtë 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 Oh,
Ordana derse rova pe kahonois. Amen.
Խնդրեին երեցկինը արչևքա բամը, երեցկին արուսը, Եվ վասն Սուրբ Խաչիկո պատվականի դերն գա զաղաչան ըսմեր, Եվ գեցո ըսմեզ, Սուրբ Խաչիկը սաղաչը Սուրբը ստեր զիսովա պրգես ըսմեզի մեղաց, Եվ գեցու սեր շնորի ողորմության հյուրով, ամենակալ դեր աստված մեր գեցո եւ օրհնյա Բախպանիչ եւ հույս հավատացելոց Քրիստոս ասված մեր բահյա բախպանյա եւ օրհնյա եւ զորացո Երեցկին արուս, ընդովանյա Սուրբ եւ պատվական Խաչիկոյի խաղաղության բրգյազա դյա հերբելի եւ աներևույթ ճշնամիած նաժանավոր դյա կողքյան փարավորը ըս հայր եւ զորթի եւ Սուրբ Օքի այժմ եւ միշտ եւ ավիդյան ըս ավիդենից ամեն Այսօր մեր Սուրբ Եկեղեցու կյանքի մեջ, հատկապես Սրբոց Խևոնթյանց մայր դաջարի կյանքի մեջ, դոնական օր է, որովհետև այս Սուրբ Խորանի վրա կահանայական ձեռնատրություն և օձուն կստանա Հայաստանյայից առաքելական Եկեղեցու նվիրյալ սպասավոր, հոնար ծարա, Մակուր սրդով եւ ծառայությամբ արժանավոր անձը, որ դարիներ շարունակ իր մանկութենեն, իր պատանեկութենեն, մինչև իր երիտասարդական դարիներ այսօր, նախանցախնդիր ոգով, քրիստոնեական հավատքով, ջանատիր աշխատասիրությամբ իր կյանքը ընձայաբերեց, Աստծո Սուրբ Սեղանին կազմեց քրիստոնեական մակուր Սուրբ ընտանիք և դարիներու ուսումնառությամբ ինքզինք նաև պատրաստեց, որպես և հոգևորապես և նաև մտավորապես ինքզինք զարգացներ Աստծո Սուրբ Սեղանին իր անձը իսպաս բերելու համար մեր ժողովրդի հոգևոր մխիթարության ի խնդիր։ Աստվածային և երկնավոր շնորհներով անգամ միևս լեցվեցակ սիրելի և արժանապատիվ դեր Սերովպե կահանա։ Եվ դարագույս չունինք, որ այս պահում Սուրբոգու շնորհներ երբ արադորեն գիշնեն ձեր հոգու մեջ, դուք առավել ամրապնդված, ձեր քայլերու մեջ ավելի հաստատ, դոգուն ձեր գամքով, ձեր կյանք այս անգամ ամբողջությամբ պիտի նվիրաբերեք մեր Սուրբ Եկեղեցուն, այս թեմեններս, Հյուսիսային Ամերիկայի արևմտյան թեմեններս, որպեսի հավատքը կյանքի կոչել, որպեսի ավետարանի խոսքը տարածեք լուսավորելու համար ձեզի վստահված հոդի զավակները, ինչպես կոչման արարողության ընթացքին մենք մտապերեցինք մեր տիրոջ և բրջի Իսուս Քրիստոսի խոսքեր, երբ կսեր թուք է լույսը աշխարհի կյանքի մեջ, լույս դառնալու համար, կահանան ինք պիտի լույս ամպարե իր հոգու մեջ, ասվածային լույս պիտի ամպարե իր հոգու մեջ, ասվածային սիրով առաջնորդելու համար իր կյանքը, ասվածային իմաստության մատակարարը դառնալու համար ժողովրդի կյանքի մեջ, դառնալու համար բարի հովիվ, կազմելու համար եկեղեցի համայնք, դարձնելու համար այդ նույն համայնք և եկեղեցին, Աբրող եւ շնչող ավետարանը, կենդանի ավետարանը, եկեղեցու մեծ ընտանիքի կյանքի մեջ։ Մենք հազար փառք ունենք Աստծուն այս հրաշալի օրվան համար, առաջինն է, որ կձեռնադրվի Տեր Հայրը այս Սուրբ Խորանի վրա կահանայական ձեռնատրություն և օձուն կստանա, մայր տաճարի օձում է հետո։ Մենք այս առիթով ուզենք շնորհավորել սիրելի Տեր Հայրը,
Arjanabadim der Seropé Kahana, Menker Bidivarjavim der Seropé Selu, Kishunur Havorek Nayev Yeretskin Arusi Pokrik Nerov Miasin, Kishunur Havorek Sireli der Hor Anzukagan Mayra, Vor Mezihede, Ir Harazadnera, Avotog Lang. Ձեր սիրեցյալ հոր հոգու խաղաղության համար, որ այսօր երկինքեն նայելով, անոր հրջ հոգին կհրջվի, տեսնելով, որ դուք ձեր կյանքը որպես ծառայություն գնձայեբերեք Աստծո սուրբ սեղանին, մենք ուրախ ենք և կշնորհավոր ենք նաև նոր ձեռնատվյալ և ոձյալ մեր սիրելի դեր Սերոպե Կահանայի կնքահայրը և կնքամայրը դոկտոր և դիգին Vahram եւ Polina Biricikները, որոնց համար արդար կնահատություն էր ստանալ կնքահայրի պաշտոնը, որովհետեւ դոկտորը ինքը լալով stewardship-ի հանձնախումբի ադենաբեդը եւ իրեն հետ ունենալով նաեւ օգնականներ, զորավիկ ունենալով անոնց աշխատանքը, այդ խումբը կատարեց հրաշալի ծառայություն, ամբողջ փաղանք պատրաստեցինք իրեն ծառայության որպես արդյունք, երիտասարդ հասցնելով, երիտասարդ կահանաներ հասցնելով մեր թեմի բայձարության ի խնդիր։ Վերջապես մենք ուրախ ենք և շնորհավոր ենք մեր թեմի ողջ եկեղեցականաց թասը, ընտանիքը։ Մեզի համար մեծ ուրախություն է, սիրելի հոգևոր եղբայրներ, որ երիտասարդ կահանամը ևս կզինվորակրվի Քրիստոսի եկեղեցու, Հայաստանի ծառայելական մեր մայր սուրբ եկեղեցուն, որուն դու օգնական պիտի լակ, զորավիկ պիտի լակ, ամեն բանի առաջ ձեր սիրովը, ձեր զորակցությամբը, ձեր խորհուրդներովը, ձեր փորձառությամբ, որպեսզի իր մեջ ամեն օր էլ ավելի մշակվի և նաև ամրանա կահանայական ոչումը և գիտակցությունը Աստծուն ծառայելու, եկեղեցուն ծառայելու համար։ This is a historic day in the life of our cathedral. Father Serope is the first priest to be ordained and consecrated after the consecration of St. Leon Armenian Cathedral. We're delighted because as he has received the divine gifts, the gifts of the Holy Spirit in his soul, we together have also received the gifts of the Holy Spirit. We also have renewed our calling and commitment to serve as priests of the Armenian Apostolic Church. And all of us, as the faithful of the Armenian Apostolic Church, our hearts are filled with joy, inexplicable joy, as we embrace the newly consecrated and anointed Father Serope in the life of our church. Father Serope has served the Armenian Apostolic Church since his childhood, starting in Lebanon, and then he continued his services in this diocese, being ordained as a deacon. We were so thankful that he also has received his official theological training at St. John Theological College in Camarillo. After graduating from St. John Theological College, he went to Armenia to further his education. He came back with a renewed commitment. But above all, we were delighted as we came back last month from Armenia to bring with us the commendations of His Holiness Karekin II, the Catholicos of all Armenians, when he pointed out and told us that Deacon Sarkis at the time was a noble, a kind, always willing to serve people in need. And he gave his blessings to see him as an ordained priest of the Armenian Apostolic Church. Today, my dear and beloved faithful in Christ,
we congratulate Father Serope as the servant of Christ and the servant of the Armenian Apostolic Church. We congratulate Yeretskin Arus and the family, his beloved mother who is with us, the godfather and the godmother of his ordination, Dr. and Mrs. Vahram and Polina Biricik, and the members of the stewardship committee who have done a tremendous mission, realized a tremendous mission to help us and the diocese for the training of many young candidates who have gone through their training and education to become strong candidates for the priesthood in the life of the Western Diocese. I congratulate also my beloved brethren in Christ. And I have no doubt that they will give him the necessary support, the love and the guidance and the wisdom with their experience to make sure that he succeeds in his mission. Today I am very delighted that we have with us also high-ranking clergy. We have with us His Eminence Archbishop Vachehov Sepian, the former primate of this diocese. We have with us His Eminence Archbishop Yeprem Tabakyan, representing the See of Cilicia. We have with us also Reverend Monsignor Craig Cox, the former rector of St. John Seminary. We have with us Father Andraus Habash, pastor of Syriac Catholic Church, Reverend Father Patrick Newlam, professor at St. John Seminary, Father Eugenio Cardenas, professor at St. John Seminary, Reverend Mark Sicon, manager of spiritual care at St. Joseph Hospital, Sister Sheila Brown, the director of the mission leadership from St. Joseph Providence. We also have with us Sister Blanca Sagles, chaplain, Providence St. Joseph Medical Center. We also have with us Captain Kevin and Mrs. Karen Herbert from LA County Sheriff's Department. All these people and dignitaries have worked with Reverend Father Serope, and your presence gives us an immense joy to bring your prayers, your good wishes for our beloved Father Serope. We're also delighted to greet amongst us the Reverend Berabat Veli Hendrik Shahnazaryan and Reverend Barbeli Hovsev Karabedian from the Armenian Evangelical Church. Մենք աստծո օգնականությունը կհայցենք ձեզ, սիրելի և արժանապատիվ դեր Սերոպե կահանա, և կաղոթենք, որ դերը ձեզ միշտ զորացնե, անոր հոգին միշտ ձեր վրա ալա, ո ձեր ձեր կյանքը, դու փոքր շնորներով առաջնորդ է ձեր քայլերը, և դու երկար քաչարող կյանքով օրհնություն և նաև նախանցախնդիր ծառայություն բերեք մեր սուրբ եկեղեցվող կյանքի մեջ։ Թող Աստծո շնորհը, սերը և մարդությունը ձեզի հետ լա, և նաև օգնականությունը զորավի կլա ձեր ողջ սպասավորության կյանքի մեջ այժմ և միշտ և ավիդյանս ավիդենից. Amen. Oh, joy, oh, thank you.
Amen.
Thank you.
կատապարդություն, իկարություն և իտողություն մեղար։ Yeah.
sai parparo panala sperana sver dar talas kes yer na voratai yer ke ye vase Thank you.
diara meroie părcini susii Christosi. De așa Iisus îl puteau, ori cea iermit, aș fi micimeru, să e gheam puris, aruțiun ca uțiune, ca uțiun negaș, sa mosa sa sec chiar nascuto, sa mosa sa sec, ier la vorta ca voris meru man mahi, vor năsti garas, chero peria garas. Se povier vasă în sub hacico patvagani, de rângaza vacea în smer, e gheță în smez. Sur hacivă sa ce tu gâzde, zis-o va perghețez, mezi me ați, e ghețuțești, nu li vor muțianii rog, amenaga de la sfat mer, ghețu e vor mia. Bahpanii ce vui să vă dați elot Hristos a sfat mer, bahia, bahpania e vor mia. Să vă da vor jocul, să se vă mia sur, e patvagan hacivă covihava utian, pergea azadia. Երևելիե վաներևույթը շտամիած, նարժանավոր յակ ուղղությամբ կարավորել, ըզհայր և զորթևը Սուրբ Հոգի, այժմ և միշտ, և ավիդյանս ավիդենից ամեն, Պարեշնոր Ստեպան Սարգավակյուզյումյանին, որ գիրագենի վեր անընդհատ մեզի հետ է, կահանայական ոչման առարողությունը այսօրվա ծերնատրություն և ոչման առարողության սրբազան բադարակի երկես ողջան համար։ Ձեր բարձկը գադար, սիրելիներ, շնորհակալություն։ Եվ սիրելի բարեբաշտավադացյալներ, եկեղեցու կյանքի մեջ ընկալյալ սովորությունն է, ավանդույթն է, որ ձերնատրյալ կահանան գուկա և դուք բոլորը պիտի մոտենաք, ինչպես հոգևորականներս իր աչ և ճակատը համբուրեցինք, ինչպես նաև պիտի շնորհավորենք կնկահայրը, կշնորհավորենք նաև այսօրվան խարդավիլակը արժանապատիվ դեր Խաժակ կահանան Շահբազյանը, մերձապահությունները արժանապատիվ դեր Սերոպե կահանային, հոգնյալ և երուգի շնորհացնում Սուրբ Հոգուին, երթայքի խաղաղություն և դեր եղիցին ձեզ և ընդամենը սյանսը ամեն։ Սիրելի բարեբաշտավադացյալներ, աճահամբույրը հետո եկեղեցվո հարավային տրնով կհարաճանանք դեպի Կալայջյան սրահ։ Partindo para dois.
tayo. Thank you. Sorry. It's already working. Traffic at you, buddy. Wow. You're so happy. That's wonderful. Thank you. Congratulations. Very good for you. Congratulations for being a godfather on you. Thank you, honey. Congratulations. Thank you.
I lost my daughter. Yeah, we're talking. He's sitting back in the room. She got whatever's left.